Քերծվածքակայուն, ջրադիմացկուն և հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք Իդեալ համակարգի խանութ սրահներից, մեկ քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, քանի որ նախորդ նիստից հետո մի շարք ստեր տարածվեցին լրատվադաշտում, տարածվեցին նաև ընդդիմադիր պատգամավորների կողմից, այն մասին, թե իբր իրենք բարձրաձայնել էին ցեղասպանության ուրացման հետ կապված ինչ-որ մի նախագիծ ու դրանից հետո տեղի ունեցավ ինչ-որ միջադեպ, ինչը բացարձակ սուտ է, որտեղ խնդիրը ընդամենը նրանում էր, որ Ազգային ժողովի նախագահը նիստի կարգուկանոնը պահելու նպատակով նկատողություն ու դիտողություն էր արել ընդդիմադիր պատգամավորներին։ Հիմա լեզվակռիվ սկսեց ու տեղի ունեցավ միջադեպը, բայց ամեն դեպքում դա վերագրեցին, թե իբր ցեղասպանության ուրացման դեմ ինչ-որ նախագծի հետ էր կապված։ Ձեզ եմ ներկայացնում, սիրելի քաղաքացիներ, 2010 թվականին նկարահանված մի տեսանյութ Ամերիկայի Միացյալ Նահանգների այդ ժամանակվա փոխնախագահ Ջո Բայդենի մասնակցությամբ։ Այս I have a question. I'm very involved in the Armenian American community. As you know, we've been very, very burned. I want to know what is the message we should be giving to our community? What should be given to the community is that we are not backing off. The Turks have to come to realization what the reality is. And what we got to do is, the compromise that was going on being worked there. Tell them it was the Armenian president called me and said, look, do not force this issue. The Armenian president called me and told me not to force this issue. Հայաստանի Հանրապետության նախագահն է զանգել ինձ եւ խնդրել, որպեսզի չթեժացնեմ այս հարցը։ Խոսքը վերաբերվում է ցեղասպանության ճանաչմանը։ 2010 թվական, 10 թե 12, լավ չեմ հիշում, մի խոսքով նախագահը նույնն է Հայաստանի Հանրապետության։ Նախագահը Սերժ Սարգսյանն է։ Այդ ցեղասպանություն ուրանալուց եք խոսում, հարգելի դաշնակցական գործընկերներ, հարգելի հանրապետական գործընկերներ։ Հարգելի հանրապետական ու դաշնակցական գործընկերներ, եթե ցեղասպանություն ուրացող եք ման գալի, ման եկեք ձեր քաղաքական առաջնորդ Սերժ Սարգսյանի դիմապատկերի մեջ կամ ձեր կուսակցական շարքերում որպես այդպիսին։ Շնորհակալություն։